Այս տարվա սեպտեմբերի 1-ին 51-րդ անգամ դպրոցական զանգը հնչեց նաև Սյունիքի մարզի ամենատարեց աշխատող ուսուցիչ Ռայա Պապյանի համար։ Ասում է, մանկավարժությունը իր տարերքն է, իսկ երեխաների հետ ամենօրյա աշխատանքը առույգ է պահում միտքն ու հոգին։ Մայրը և ազգակիցներից շատերը մանկավարժներ էին, այդ իսկ պատճառով ապագա մասնագիտության ընտրության հարցում արագ է կողմնորոշվել։ Այս գյուղի 7-ամյա դպրոցը ավարտել եմ, տեղափոխվել եմ քաղաքից 2 միջնակարգ դպրոցը և այնտեղ իմ ուսումը շարունակել եմ։ 65 թվականին դպրոցը ավարտել եմ, նույն տարին էլ համարյա ընդունվել եմ ՎՈՒ, սակայն առաջին տարին ընդունվել եմ ճարտարագիտական համալսարան, քիմիական ֆակուլտետ, ես շատ լավ քիմիայի ուսուցիչ ունեի, ընկեր Աղավելյանը, որ շատ պարտական է, սակայն հետագայում այնպես ստացվեց, որ ես իմ փաստաթղթերը տեղափոխեցի Հրակա մանկավարժական ինստիտուտ և ընտրեցի մաթեմատիկայի բաժին։ Այժմ աշխատում է Կապանի թիվ 12 հիմնական դպրոցում։ Մանկավարժի մասնագիտությանը չի դավաճանել նույնիսկ այն տարիներին, երբ վտանգի տակ էր սեփական կյանքը։ Պատերազմի մասին հիշում է թախծոտ աչքերով և հավատացած է, որ այդպիսի օրեր այլևս չեն կրկնվի։ 92 թվականի դեկտեմբերի 12-ին մենք շտապեցինք դպրոց, թիվ 7 դպրոց, բայց դպրոցը ավերակ տեսանք։ Ես դա չեմ մոռանա։ Դպրոց կոլեկտիվը, 7-րդ դպրոց կոլեկտիվը, մի մարդ նման, այդ պատերազմական տարիներից այնպես դրսևորեց, որ մեր խնդիրն է ոչ մի երեխայի մաս չծրվի։ Հոգեբանությունը մանկավարժության անբաժան մասն է, այդ համոզմունքը միշտ ուղեկցել և օգնել է Ռայա Պապյանին ճիշտ ել գտնելու դժվարին իրավիճակից։ Ես երեխաներին շատ եմ սիրում, բնավորությամբ կարող չորին եմ, դեպ ասում են մաթեմատիկները չոր են, բայց ամեն դեպքում իմ տարերքս երեխաներ։ Ներկա ժամանակաշրջանում դպրոցը աշակերտակենտրոն է, այսինքն ուսուցիչը պետք է դառնա աշակերտի լավագույն բարեկամ, լավագույն խորհրդատու։ Միայն այս դեպքում ուսուցիչ կունենա հաջողություն։ Փորձառու մանկավարժի մասին ոգևորված պատմում է նաև դպրոցի տնօրենը, ով ժամանակին ընկեր Պապյանի առաջին աշակերտներից է եղել։ Երախտագիտությամբ եմ լծվում բոլոր այն ուսուցիչների նկատմամբ, որոնք ասելիք ունեն ու անպայման ուզում են դա տալ նորերին։ Ասեմ, որ նրա ներկայությամբ ոչ միայն աշակերտներն են շահում, այլ նաև սկսնակ ուսուցիչները։ Սիրող, ներողամիտ և օրինակելի, ահա այդպիսին է բոլորիս պատկերացրած իրական մանկավարժը, մարդ, ով անմնացորդիտ գիտելիքներն ու ունակություններն է փոխանցում սերունդներին։